Հարցում ուրախանանք թե սքանք։ Պատասխան մեծամասնություն ասում եք ուրախանանք։ Իսկապես բավոր հանկարծ փաստի առաջ կանգնեք։ Դե եկեք կարդանք ուրեմն։ Հակոբոս առաքյալի գրած թղթից 4 գլուխ 8 և 9 համարները։ Աստծուն մոտեցեք և նա ձեզ պիտի մոտենա։ Սրբեցեք ձեռքերնիդ մեղավորներ և մաքրեք սրտերնիդ երկմիտներ, տառապանք քաշեք, սուգ արեք, լացեք, ձեր ծիծաղը սգի դառնա և ձեր ուրախությունը տրտմության։ Եվ այս տողերից հետո թվում է, թե իրապես փաստի առջև ենք կանգնած և այն մտայնությունը, որ ուրախ պիտի լինենք, կարծես թե չքանում է։ Հակոբոս առաքյալն է գրել 12 ցեղերին, Հակոբոս 1:1, դրա մեջ խոսում է, սակայն ինչու տառապանք քաշենք, սուգ անենք, լացենք, ով է մեռել։ Մեկը կա, որ մահացել է, դրա հետևանքով մենք սուգ անենք։ Ամբողջ նոր կտակարանը, առաքելական բոլոր գրությունները միտված են հետևյալ պատգամին, որ ուրախ լինենք, մշտապես ուրախ լինենք։ Հակոբոս առաքյալը կարծես թե հակառակն է գրում և թվում է, որ կոնտրաստ կա, հակասություն կա։ Ինչ է նշանակում, ձեր ուրախությունը թող տրտմության փոխվի, լացեք, սուգ արեք, ինչու։ Դրա համար նախ պիտի պարզենք, ովքեր են ընթերցողները, լսողները ովքեր են։ Ամեն նամակ գրված նոր կտականի մեջ, նաև հինն էլ, ինչու չէ, բայց խոսում ենք նոր կտականի մասին, իր առաջնահերթ հասցեատերը ունի, թե ում է գրված և որոշակի հատկություններ կան, որ պիտի հաշվի առնենք։ Հակոբոս առաքյալը գրում է 12 ցեղերին, Պետրոս առաքյալը գրում է միջին արևելքում ցրված ժողովրդին։ Հարցում կարող է առաջանալ, այս գրությունները, քիչ առաջ կարդացվածը, նաև վերաբերվում է մեզ։ Պատասխանը այո, միանշանակ, բայց որոշ առանձնահատկություններ անպայման հաշվի պիտի առնենք։ Առաքյալները գրում և ուղարկում էին նամակները։ Ամեն եկեղեցիներում դրանք կարդացվում էին, փոխանցվում էին ուրիշներին, սակայն առաքյալները ընդհանրական էին գրում։ Այդ եկեղեցիներում կային թե հավատացյալներ և թե անհավատ մարդիկ։ Հիմա ձեզ մի օրինակ բերեմ, որպեսզի մեր ասածները հաստատվեն։ Պողոս առաքյալը Կորինթոսի եկեղեցում ընթերցողներին գրում է առաջին նամակի առաջի գլուխ և երկրորդ համար։ Քրիստոս Հիսուսով սրբվածներ, սուրբեր լինելու կանչվածներ, ովքեր են սրանք, հավատացյալ են, պիտի ասենք այո, Քրիստոսով սրբվածներ։ Բայց նաև նույն նամակի 15-րդ գլուխ և 12 համարում գրում է. Եթե Քրիստոս է քարոզվում, որ մեռելներից հարություն է առած, ինչպես ձեզանից ոմանք ասում են մեռելների հարություն չկա։ Այդ ովքեր ասում են մեռելների հարություն չկա, նրանք հավատացյալ են թե ոչ, միանշանակ ոչ, որտև մեռելների հարության հավատալիքը քրիստոնեական վարդապետության հավատալիքների հիմնաքարներից մեկն է։ Եթե հարություն չկա, էլ ինչի համար ենք մենք Աստծուն հավատացել այս կյանքի բաների համար, եթե այդպես է, ուրեմն մենք ամեն մարդկանցից ավելի խղճալի ենք, այո,
սրբեցեք ձեր ձեռքերը մեղավորներ։ Ինչ է, այդտեղ կային մարդիկ, որ մարդասպան էին, գողավազակ էին, իրենց ձեռքերը աղտոտված էր, արյունոտ էր, ոչ, բոլոր ամբարիշտներին, բոլոր անհավատներին է գրում, և խոսակցական այս կերպը գալիս է հին ուխտից։ Քահանաները, երբ որ պիտի Տիրոջը մոտենային, սրբություն սրբոցը պիտի մտնեին, խստիվ պատվիրան կար տրված, հրամաներ, Ելից 19:22, Տիրոջը մոտեցող քահանաները թող սրբվեն, որ չլինի, թե Տերը նրանց վրա հարձակվի։ Այսինքն Աստված կարող էր հարվածել, Աստված ատում է մեղքը։ Մաքրեք ձեր սրտերը երկմիտներ։ Օրենքի դարաշրջանում դա տեղի էր ունենում հետևյալ կերպ. անասունի արյան միջոցով։ Մեղավորները գալիս էին անասուն մորթած և այդ արյան միջոցով ձեռքները դնում էին անասունի վրա և նրանք խոստովանում էին իրենց մեղքերը և հռչակվում էր նրանց մեղքերի թողությունը։ Սակայն դրանից հետո նորից էին մեղք գործում, ինչ էր պետք անել, նորից անասուն պիտի մորթվեր, նորից այդ արյունը պիտի թափվեր, նորից խոստովանություն պիտի արվեր։ Եվ այդպես շարունակ, մշտապես, այսինքն այդ սկզբունքը անկատար էր, բայց երբ կատարյալը եկավ, Հիսուս Քրիստոս աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկը մեկ անգամ պատարակ եղավ, իր անձը զոհեց մշտապես մեղքը վերցնելով։ Ամբից գառը մեկ անգամ պատարակվեց։ Եկեք Եբրայեցիների թղթից կարդանք 9-րդ գլուխ 11-ից 14 համարները։ Բայց երբ Քրիստոս եկավ, գալու բարիքների քահանապետը ավելի մեծ ու կատարյալ և անձեռագործ խորանով, ոչ թե անապատի խորանը, այլ երկնային սրբանի, այսինքն նրանով, որ այս ստեղծվածներից չէ, ոչ էլ նոխազների և զվարակների արյունով, այծ և հորդ և տարբեր կենդանիներ տարբեր մեղքերի համար նախատեսված էր, որ պիտի մորթեին, հապա իր արյունով մեկ անգամ սրբանը մտավ հավիտենական փրկություն ստանալով։ Վասնզի եթե ցուլերի և նոխազների արյունը և երինջի մոխիրը սրսկվելով պղծյալները կսրբե մարմնի մաքրության կողմանից, և այդ կենդանով, որ այրում են, մոխիրը հավաքում են տարբեր լվացումների համար, այլ որչափ ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգի ձեռքով իր անձը անարատ պատարակ մատուցանեց Աստծո, որ մենք մեռած գործերից, դատարկ գործերից, այսինքն անօգուտ ծեսերից ազատվենք և կենդանի Աստծուն պաշտենք։ Քրիստոսի կատարած գործը։ Հակոբոս առաքյալի լսարանը քաջատեղյակ էր հին ուխտի սկզբունքներից, անասունի արյունով մաքրվելուց։ Հակոբոսի նպատակը այն էր, որ հիմա դուք ոչ թե անասունի արյունով, այլ Քրիստոսի արյունով պիտի սրբվեք։ Դրա համար գրեց. սրբեցեք ձեռքերնիդ, սա ինչպիսի սրբում է, ձեռքերները որ սրբեն, արտաքին, չէ, մաքրեք սրտերնիդ, ներքին, ուրեմն խորհուրդ, գործ, միմիայն Հիսուսի արյունով այդ բոլոր մեղքերը կսրբվեն, սուրբ և անարատ, հավիտենական արյուն, անանցանելի։ Եվ այդ կատարած գործը Տեր Հիսուսի կատարելություն է։ Ցանկացած մեկը, ամենավերջին մեղավորը, ամենածանր հանցանքներ գործած մեկը, եթե Տիրոջը գա և, սա շատ կարևոր է, անկեղծությամբ խոստովանի իր մեղքերը,
Տեսեք Աստծո խոսքը ինչ ասում, Հովանու առաջին թարական թուղթ առաջի գլուխ 9 համար։ Հավատարիմ եւ արդար է նա ձեր մեղքերին թողություն տալու եւ ձեզ ամեն անօրենությունից սրբելու։ Աստծո արդարության այս սկզբունքը չիմացողները, նրանք ովքեր որ Սուրբ Հոգին չունեն, բայց հոգևոր բաներից են խոսում, չեն հասկանում։ Ասում են, դե ինչ լավ է, թող այդպիսիները գնան, ամենասարսափելի մեղքերը գործեն, հետո գան Աստծուն ասեն, sorry, մեզ ների եւ Աստված իրենց կների ու վերջ, հա։ Չէ որ դիմացիններին հսկայական վնասներ են տվել։ Այո, ճիշտ է։ Դրա համար գործում են համապատասխան երկրավոր օրենքները։ Եվ համապատասխան հանցանքի պարագային համապատասխան պատժամիջոց է սահմանված։ Ու օրենքի պահանջը համապատասխան ձևով կիրառվում է։ Ով մարտարարած, դու Աստծո առջև պիտի խոնարհվես։ Այլապես Աստված երբեք քո կյանքիդ մեջ չի լինի։ Քեզ զորեղ եւ իմաստուն մի կարծի, անպայմանորեն նախապայման է խոնարհեք եւ Աստված ձեզ պիտի բարձրացնի։ Այսինքն Աստծուն պիտի կյանքիդ մեջ ընդունես որպես գերիվեր, նա քո սրտիդ վրա պիտի թագավորի։ Ուրիշ միջոց չկա։ Եկեք կարդանք Հակոբոսի 4:6-ը, հետևյալն է ասում. Աստված ավելի շնորհք կտա, սրա համար գրված է, Աստված ամբարտավաններին, այսինքն անհավատներին հակառակ կկենա, բայց խոնարհներին, նրանք ովքեր խոնարհեցին Տիրոջ առջև, շնորհք կտա։ Ահա միջոցը։ Աղբյուրը սրա գալիս է Առակաց 3 գլուխ եւ 34 համարներ, նաեւ Պետրոս առաքյալն է մեջ բերում, առաջի ընդհանրական թղթի 5-րդ գլուխ եւ 5 համար։ Այս համարները երբ որ ասում ենք, հետո տանը սրանք սերտեք։ Պատկերը ավելի ընդհանրական կլինի ձեզ համար։ Սրա հետևում եւս երկու պատվիրան կա, Հակոբոս 4:7-ը, Ուստի հնազանդեցեք Աստծո, սատանային հակառակ կեցեք եւ նա ձեզանից պիտի փախչի։ Ինչպես հնազանդվել Աստծուն։ Անդադ կրկնենք ասենք, ես Աստծուն հնազանդ եմ, հա, այդ միջոցով Աստծո ամեն գործը իր խոսքի միջոցով է։ Եվ Սուրբ Հոգին գործածում է այդ խոսքը, հետևաբար սկզբունքը հետևյալն է, Աստծուն հնազանդել նշանակում է իր խոսքին հնազանդել, ընդունել հալած յուղի տեղ, ավելի հասկանալի լեզվով, միակ բանը այս երկիր մոլորակի վրա, որ վստահաբար չես սխալվի, երբեք, ամենաարժանահավատ բանն է, trustworthy, ռուսերենով ասում են достойный доверия, Աստծո խոսքն է, որովհետև այդ խոսքի հետևում կանգնած է ինքը Աստված։ Երկինք ու երկիր պիտի անցնի, բայց Աստծո խոսքից որևէ բան չպիտի մնա, որ չկատարվի։ Աստծո խոսքը իրականություն պիտի դառնա, երբ որ ժամանակը գա նոր երկինք եւ նոր երկիր, որի մեջ արդարությունը պիտի բնակվի։ Ինչեր են սպասում հավատացյալներին։ Մի քիչ էլ համբերությամբ ընթանանք։ Աստծո խոսքը հավիտյան պիտի մնա։ Եվ այդ խոսքը սովորական խոսք չէ։ Հովհաննես առաքյալը Ավետանի առաջի գլուխ առաջի համարում ինչ է ասում։ Սկզբեն էր բանը, այդ խոսքը, Աստծո իմացականություն, Աստծո բանականությունը, եւ այդ խոսքը Աստծո մոտ էր, եւ այդ խոսքը ինչ էր, Աստված էր, եւ հավիտյան այդպես պիտի մնա։
Աստված մշտապես հնարավորություն ընձեռնում է, եկեք կարդանք Առակաց գրքից, Book of Proverbs, 3 գլուխ 5-ից 7 համարները։ Քու բոլոր սրտովդ Տիրոջը ապավինի, trust, վստահիր, եւ քու իմաստությանդ մի վստահիր։ Քո բոլոր ճանապարհներիդ մեջ նրան ճանաչիր։ Ինչպես պիտի ճանաչես, հնազանդվելով։ Նորից ասենք, հնազանդվելով։ Ու նա քու շավիղներդ պիտի ուղղե։ Սա ինչ է նշանակում, որ շավիղները ծուռ են։ Եթե հնազանդվես, ինքը քու շավիղներդ կուղղի։ Դու քո աչքիդ առջև իմաստուն մի եղիր։ Այսինքն քեզ մեծ բանի տեղ մի դիր, հա։ Տիրոջ մե վախցիր եւ չարությունից ետ քաշվե։ Այսինքն մեղքից ետ քաշվի։ Իմաստության սկիզբը Տիրոջ վախն է, երկյուղն է։ Նոր կտականի դասական կլասիկ օրինակներից մեկը, որ շատ հաճախ պետք է գալիս, որ դա գործածենք, Տեր Հիսուս ինքը պատմեց, այն որ խոսեցինք, որ մեկը երբ որ գալիս է Տիրոջը իր մեղքերը խոստովանելու, ամենայն անկեղծություն պիտի ունենա, որտեղ Աստված սրտերն է քննում, ում ես խաբում։ Գիտեք, ժամանակի ընթացքում շատերի ենք տեսել, կյանքի պայմաններից դրդված, վատ վիճակի մեջ գտնվելով, եկել են Աստծո դուռը, լացելով ապաշխարել են, բայց երբ որ իր կյանքի մեջ ամեն բաները շտկվել է, էլ ինչ Աստված, էլ ինչ Աստված պաշտություն։ Ուրեմն այդ եղած բաները անկեղծ չեն եղել։ Աստված անկեղծություն է ակնկալում։ Ինքը շատ լավ գիտի, ամեն մեկի սրտերը ինքը քննում է։ Գրված է երիկամունքները քննող Աստված։ Այսինքն մեր ամբողջ էությունը, որտեղ Աստծո խոսքը երբ որ թափանցում է, ինչպես է թափանցում, հոգին, շունչը եւ հոդվածները եկսայրի սուրի նման է։ Աստծո ռենտգենը մեզ 100%-ով ցույց է տալիս ամեն մեր գաղտնի եղած բաները, թաքնված բաները վեր է հանում։ Հետևաբար իր եզրակացությունը անբեկանելի է։ Աստծո սխալվելու հավանականությունը probability ինչ է 0 Աստված երբեք չի սխալվում, երբեք։ Լավ, եկեք կարդանք հիմա այդ կլասիկ դասական պատմությունը, որ Տեր Հիսուս պատմեց Ղուկասու 18-րդ գլուխն է։ Եվ սա հենց մատնանշում է այդ անկեղծությունը։ Մեկ քանիսներին, որոնք իրենց անձերի վրա վստահում էին, թե արդար են եւ ուրիշներին կանարգեին, այս առակը ասաց. երկու մարդ գնացին տաճար, աղոթք անելու, մեկը փարիսեցի եւ մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կանգնել էր եւ առանձին այսպես աղոթք էր անում. Ով Աստված, շնորհակալ եմ քեզ մե, որ ուրիշ մարդկանց պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող, կամ այս մաքսավորի պես, այս ստախոս, այդպիսին ես։ Հապա շաբաթը 2 անգամ ծոմ կպահեմ եւ բոլոր ստացվածքիս 10-րդը կտամ։ Իսկ մաքսավորը հեռուն կանգնել էր եւ չեր ուզում աչքնալ երկինք վերցներ, հապա իր կուրս կծեծելով ասում էր. Աստված ողորմի ինձ մեղավորիս։ Մյուսը ինչպես ներկայացավ, արդար է ինքը, սուրբ է, այս մեկը ողորմի ինձ մեղավորիս։ Ձեզի կսեմ թե ասիկա այն մյուսեն ավելի արդարացած իր տունը գնաց, վասնզի ով որ իր անձը բարձացնե, պիտի խոնարի, Աստված պիտի խոնարեցնե, բայց ով որ իր անձը խոնարեցնե, Աստված նրան պիտի բարձրացնի։ Լավ, Հակոբոս առաքյալը Աստծո կողմից կոչ է անում, սրբեք ձեր ձեռքերը, մաքրեք ձեր սրտերը, տառապան քաշեք, սուկարեք, լացեք։ Արդյոք մասնավորաբար հստակեցնում է թե ինչի համար։
Որտեւ եթե մարդկանց նման բաներ գրես, անպայմանորեն պիտի մատնանշես ինչի հետևանքով։ Եթե չի մատնանշում, ուրեմն դա ինչ է դուրս գալիս, մեղադրանք անհիմն ձևով։ Բայց վստահաբար Հակոբոս առաքյալը ունի այդ հիմքերը գրելու եւ շատ հստակ ձևով 3-րդ գլուխը ինչի վրայով է գրված, հիշում եք, լեզվի վրայով, որ լեզուն թեև մարդու մարմնի մեջ շատ փոքր մի անդամ է, բայց սարսափելի ավերներ է գործում։ Մեծ նավերը փոքր ղեկով ղեկավարվում են, բայց մարդը իր լեզուն չի կարողանում սանձել եւ այդ լեզվի ձեռքով շատ հաճախ ընկնում է կրակի մեջ։ Լեզուն սրտի ավելցուկից է խոսում, իսկ սրտից ինչ են դուրս գալիս չար խորհուրդներ եւ լեզվի գործունեությունը պղծում է մարդուն։ 3-րդ գլուխը կարդացեք տանը։ Այդքան ժամանակ չունենք դրա վրայով խոսելու։ Իսկ 4-րդ գլուխը կարծես 3-րդի շարունակությունը լինի, բայց բազմաբնույթ մեղքեր է բացահայտում։ Կարդանք Հակոբոս 4 գլուխ, մեր բնաբանն է սա, առաջի 4 համարները։ Որտեղից են պատերազմները եւ որտեղից կռիվները ձեր մեջ։ Չէ որ ձեր ցանկություններից, որոնք ձեր անդամների մեջ կպատերազմին, կցանկաք ու չունեք, կսպանեք ու կնախանձիկ եւ չեք կնար ձեր ուզածին հասնել, կպատերազմիկ եւ կկռվիկ, բայց չունեք, վասնցի չեք խնդրում։ Ինչի համար պիտի խնդրեն։ Իրենց մեղքերի թողության համար։ Կխնդրեք ու չեք առներ, որտեվ չարաչար եք խնդրում, որպիսի ձեր ցանկություններին բանեցնեք, շնացողներ։ Չեք գիտեր, թե աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է, ով որ կուզե աշխարհին բարեկամը լալ, ինքը իրեն Աստծուն թշնամի անում։ Եվ Հովհաննես առաքյալը գրում է առաջին Թանրական թղթի 2-րդ գլուխ 15 համարից. մի սիրեք աշխարհը եւ այն ինչ որ աշխարհի մեջ է, որտեւ այդ ամեն Աստծուց չէ, սատանայից է գալիս։ Աշխարհն էլ կանցնի, նրա սերն էլ կանցնի, նա ով որ Աստծո կամքը կկատարի, հավիտյան պիտի մնա։ Մեղքի կործանարար զորությունը, այո, զորություն է այն, զորություն է։ Եվ որքան մեղքից խոսենք, չի վերջանա, որովհետև գնալով ավելի խորանում է, չէ։ Բայց մեզ համար կարևորը որն է, լուծումը, Աստծո խոսքը ինչ լուծում է տալիս, եւ տալիս է այո Աստծո խոսքը։ Նույն այդ մեր բնաբանի 8-րդ համարը եւ 10 համարները կարդանք։ Աստծուն մոտեցեք եւ նա ձեզ պիտի մոտենա։ 10 Տիրոջ առջև խոնարհեցեք եւ նա ձեզ պիտի բարձրացնի, հրաշալի է։ Ինչպես Աստծուն մոտենանք։ Քայլ անելով։ Տեր Հիսուս Մատթեոսի ավետարանի մեջ է գրված 11-րդ գլուխ 28 համար. Ինձ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Ինչով են բեռնավորված։ Առօրյա գնումները կատարելով խանութներից հազիվ տեղափոխում էին, մեղքերով բեռնավորվածներ։ Ինձ եկեք եւ ես ձեզ հանգստություն պիտի տամ, հետեւաբար այդ բոլոր մեղքերը Տեր Հիսուսի խաչի առջև պիտի տարվի, որպիսի խաչից հորդած այդ թանկագին արյամբ մեղքերի թողություն եւ քավություն հռչակվի։ Ասեցինք, որ եբրայցիներին գրված նամակն էլ նույն լսարան ուներ, նույն խնդիրը նաև այնտեղ ունեին, հուդայիզմից քրիստոնեության եկածներն էին, իրենք էլ պետքություն ունեին Տիրոջը մոտենալու։ Եվ Եբրայեցիս 4 գլուխ 16 համարում կարդում ենք հետևյալը. Ուստի այլ
համարձակությամբ մոտենանք շնորհած աթոռին, որպեսզի ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պետք եղած ատենը մեզ օգնելու համար։ Միայն անապաշխարների համար է սա գրված, որ Տիրոջը մոտենան, որպեսզի մեղքերի թողություն ունենան, հա՞։ Միայն նրանց համար է։ Ոչ, բոլորիս համար։ Այո, մենք մոտեցել ենք Տիրոջը, մեղքերի թողություն ենք ունեցել, բայց ամեն ժամանակ պետքություն ունենք Տիրոջը մոտենալու։ Եվ Քրիստոսով այդ հնարավորությունը ընձեռված է։ Պետքություն չունենք, որ երկրավոր որևէ մեկը քահանայի պաշտոնը վերցնի եւ միջնորդ խաղա։ Արդեն մեկ միջնորդ ունենք, մեկ բարեխոս ունենք, նրա անունը Հիսուս Քրիստոս է եւ վերջ։ Հին ուխտի ժամանակ քահանական կարգը որպես միջնորդ թողներ եւ նաեւ մարգարեներին գործածում են որպես միջնորդ։ Օրինակ գալիս են եւ Մովսեսին ասում են Աստծո հետ խոսի այս կամ այն բանը եւ հաճախ այնքան հեռացած էին Տիրոջից, որևէ համարձակություն չունեն, որ Մովսեսին ասում են քո Տիրոջը, քո Աստծուն ասա հետևյալը։ Սակայն Տեր Հիսուս երկնքի ճանապարհը բացեց եւ մենք երկնային սրբարանը մտնելու առանձնաշնորհը ունենք։ Հասկանում եք Հիսուս մեզ համար ինչ է արել։ Եկեք կարդանք Եբրայեցիս 10-րդ գլուխ 19-ից 22 համարները։ Ուրեմն եղբայրներ, համարձակություն ունենանք սուրբ տեղը մտնելու Հիսուսի արյունով, որտեղ այդ սուրբ տեղը երկնային սրբություն սրբոցը անձեռագործ Տիրոջ կողմից հաստատված։ Այն նոր ու կենդանի ճամփով, որ բացեց մեզի վարակույրի միջից, որը իր մարմինը, այդ մարմինը ճեղքվեց, այդ մարմինը զոհ դարձավ։ Եվ մեծ քահանայումը ունենալով, քահանապետ Մելքիսեդեկի կարգի պես, նոր ուխտի մեջ միայն մեկ քահանապետ կա։ Նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Մնացած բոլոր քահանական կազմը դա մարդահնար մի համակարգ է, որ ստեղծել են Նիկողայոսյան գործերը գործադրելու համար։ Ուրեմն Տեր Հիսուսի արյունով, այն նոր ու կենդանի ճամփով եւ մեծ քահանա ունենալով Աստծո տան վրա, մոտենանք ճշմարիտ սրտով, առանց կեղծավորության, Աստծո առջև բաց եւ թափանցիկ լինենք։ Լեցուն հավատքով երբեք չկասկածենք, չերկմտենք։ Սրտենից չար խղճեն մաքրված, ինչպես Տեր Հիսուսի արյունով, մեր մեղքերը խոստովանով եւ մարմինից մաքուր ջրով լվացված։ Անխախտ պահենք հույսի դավանությունը, վասնզի հավատարիմ է նա, որ խոստացավ։ Այնտեղ հասնելու համար որևէ ջանքի պետքություն չունենք, աղոթքով երկնային սրբանը կարող ենք մտնել։ Եթե ցանկություն ունենք Աստծուն մոտենալու, սա շատ կարևոր է։ Մեր սրտի դիրքը, մեր ցանկությունը։ Աստված ամեն մեր քայլին բազմապատիկ ինքը մեզ պիտի մոտենա։ Միայն թե ցանկանանք։ Մի շատ հետաքրքիր համար գտա Սաղմոսների մեջ, շատ ուրախացա։ Պատահում է, բազմիցս կարդացել ես, բայց գալիս է պահ, երբ որ խիստ ուշադրություն ես դարձնում, եւ մեր նյութի հետ հարմարում է շատ։ Սաղմոս 27:8-ը Դավիթ այսպիսի վերլուծություն է անում, ասում է. Ով Տեր, դու ասեցիր, իմ երեսս փնտրեցեք, այսինքն ինձ մոտեցեք։ Իմ սիրտս էլ քեզ է ասում եւ որոշումն է հայտնում։ Քո երեսդ պիտի փնտրեմ, ով Տեր, դու ասեցիր, ես էլ փնտրում եմ։ Իսկ մենք փնտրում ենք Տիրոջ երեսը։ Մենք փորձում ենք Տիրոջը մոտենալ, որ Տերը մեր կյանքի բոլոր իրավիճակների մեջ գործի։ Ինքը ներառվի մեր կյանքի մեջ։ Սա շատ կարևոր մի բան է։ Աստծո սրբազան
խոսքով է, որ մենք կարող ենք իրեն մոտենալ։ Արեգակին պետք է հեռվից նայել, որտեվ կայրի, եթե շատ մոտենանք։ Բայց Աստծուն պետք է ամեն ատեն մոտենանք։ Սա անհրաժեշտություն է, որ նա թափանցի մեր կյանքի բոլոր մանրամասնությունների մեջ, մեր որոշումները իրենով լինեն, իր թույլտվությամբ, իր հաստատելով, եւ դա ինչպես պիտի իմանանք, Աստծո խոսքի ճշմարտություններով եւ նաեւ աղոթքի միջոցով պատասխանը պիտի ստանանք։ Մարդիկ մի այսպիսի խոսքեր են ասում, սատանայի ձեռքին գործիք դառնալով։ Աստծուն պաշտում եք, լավ եք անում, բայց մի խորացեք։ Ձեր խելքը կթրցնեք։ Եթե խորանաք, դրա մեջ լավ բան չկա, աղանդավոր կդառնաք։ Այս ամենը սատանայի խորհուրդներն են։ Եվ այդ մարդիկ խաբված լինելով, փորձում են իրենց այդ միջոցներով, իրենք էլ չգիտեն, ուրիշներին կասկածանքների մեջ դնել։ Մի խորացեք։ Գնում ես եկեղեցի, մոմդ վառում ես, տուն ես գալի, հաջողությունն էլ գալիս, այլ ինչ ես ուզում, հերիք է։ Պողոս առաքյալը տեսեք ինչ է ասում։ Եվ այս գրությունները, որ գրված են, ոչ թե գրված են, որ կարդանք ու անցնենք, այլ մեր սովորելու համար է։ Եվ որքան որ լսենք, որքան որ սեփականացնենք, այնքան դրա օգուտը պիտի քաղենք։ Պողոս Փիլիպեցիներին է գրում, 3-րդ գլուխ 7-ից 11 համարները։ Տերը քեզ օրհնի։ Բայց ինչ որ ինձ համար շա էր, զանիկա Քրիստոսի համար վնաս սեպեցի։ Փարիսեցի էր, չէ՞։ Եվ իրական փարիսեցի էր, կեղծավոր չէր, նվիրյալ էր, սակայն ասում է, ինչ որ շա էր, վնաս սեպեցի քեզ համար։ Եվ իրավ բոլոր բաներն էլ վնաս կհամարեմ իմ Տիրոջ Հիսուս Քրիստոսի գերազանց գիտությանը համար, որը համար ամեն բանի զրկվեցի։ Չէ՞ որ ասում է, չէ՞։ Կուշտ էի, հարուստ էի, բայց Տիրոջ դաշտը եկավ, հարձակումները շատ եղան։ Եվ աղտեղություն կսեպեմ, որպիսի Քրիստոսին տրվեմ եւ իր մեջ գտնվեմ, ոչ թե իմ արդարությունս ունենամ, որ օրենքեն է, հապա Քրիստոսի հավատքով եղած արդարությունը, որ Աստծմե է հավատքով, որպիսի ճանաչեմ զանիկա եւ անոր հարության զորությունը եւ անոր չարչարանքներին հաղորդ լինեմ։ Հոժալակամ է եւ եղավ եւ իր կյանքը Տիրոջ համար դրեց, Աստծո փառքի համար։ Անոր մահվան կերպարանք առնելով, որպիսի մեռելների հարությանը հասնեմ by all means, բոլոր դեպքերում պիտի լինի դա։ Ոչ թե պայման է այս ամեն անեմ մեռելների հարությանը հասնելու համար, այլ որ դրա հետևում մեռելների հարությունը ինձ սպասում է։ Ես ու դու էլ սիրելիս պետք է այսպես վարվենք։ Այս ամենը մեզ համար օրինակ են։ Վերադառնանք, տառապանք քաշեք, սուք արեք, լացեք, ձեր ծիծաղը սուքի դառնա, ձեր ուրախությունը տրտմության։ Ում է ուղղված սա։ Կարող ենք հիմա վճռական ձևով ասել, անապաշխար մարդկանց, որպեսզի իրենց մեղքերի վրա սուք անեն, լացեն եւ Տիրոջը գան ու ապաշխարեն, որտեվ գրված է, որ երբ որ մենք մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած էինք, նա մեզ կենթանացրեց, ովքեր Տիրոջը չեն եկել, մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած մնում են։ Այս դատապարտող արգելքները Աստված նրանց առջև դնում է իրենց օգուտի համար։ Մենք էլ այն վերցնում ենք եւ իրենց հայտնում ենք իրենց օգուտի համար։ Եվ անչափ ուրախ պիտի լինենք, երբ որ նրանք Տիրոջ խոսքին հետևեն եւ Տիրոջը գան, իրենց մեղքերը խոստովանեն, այդ ժամանակ Տերը թող մեծապես նրանց օրհնի։ Ինչ է քո պատասխանդ, ինչ է քո որոշումդ։ Եթե այո է, օրհնված ես։ Եթե ոչ է, ինչ ասենք այդպիսիներին, ուզում ես շնչի, չես ուզում արտաշնչի։
Իսկ այս նշածները ինչ կերպով են վերաբերում մեզ հավատացյալներիս։ Ոչ ուղղակի ձևով։ Մենք Հիսուսի արյունով արդեն մաքրվել ենք, սրբվել ենք, սակայն զգուշանանք, որտև մեր սրտի մեջ, մեր կյանքում, մեր կենցաղում մեղքեր կարող են բույն դնել եւ դրանք կարող են զարգանալ եւ դրանք մեր հոգեվոր կյանքը կարող են խարխրել եւ այդպես վարվելով շարունակաբար մենք Սուրբ Հոգուն կտրտմեցնենք Եփեսացիս 4 գլուխ 30 համար պատվիրված է Սուրբ Հոգին մի տրտմեցրեք կարող ենք պատճառ դառնալ Սուրբ Հոգուն լռելու որ այլևս Սուրբ Հոգին մեզ մեր մեղքերի հանցանքների համար չհանդիմանի այնքան այդ ձայնը լռեցրել ենք, որ այլևս չի խոսում, շատ նուրբ է նա գործում։ Եվ այդ ժամանակ Սուրբ Հոգին կսկսի մարել։ Ինչպես Աստծո խոսքն է ասում առաջ Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ եւ 19 համար ասում է Սուրբ Հոգին մի մարեք։ Սա ինչ է նշանակում։ Սուրբ Հոգին կվերջանա կգնա։ Ոչ, այլևս չի խոսի։ Եվ դրանից կօգտվի սատանան նորանոր մեղքերի մեջ մեզ մխրճելով։ Եվ այդ ժամանակ մենք ինչպիսի հավատացյալներ կլինենք։ Գաղջ, lukewarm, ընկած հավատացյալներ։ Անգլերեն այսպիսի մի խոսք կա part-time Christians cannot defeat full-time devils. Այսինքն կես դրույք քրիստոնյան չի կարող լրիվ դրույքով աշխատող սատանայական զորքերի հետ գործել։ Ուրեմն մենք Տիրոջ ողորմության տակ պիտի գանք։ Մշտապես նրան հաշվետու պիտի լինենք, որ սատանան առիթից չօգտվի։ Ձեր ծիծաղը թող սուքի դառնա։ Միթե ծիծաղելու մեջ մի վատ բան կա։ Ծիծաղելը նաև օգտակար է, չէ՞։ Մի 100 տարի առաջ մի քիչ ավելի, երբ որ երեխաները լիաթոք ծիծաղում էին, հանկարծ նրանց եկան եւ ասեցին. Ձեր ձայները կտրեցեք, որտեղ Վլադիմիր Իլիչը քնած է։ Լենինի մասին է խոսքը։ Եվ Վլադիմիր Իլիչը այդ անօրենը ելավ ասավ. մի արգիլեք, որտեղ ծիծաղը լավ է մարդուն։ Այդ յուրիմացություն դու բացահայտում ես, ով չգիտի, որ ծիծաղը լավ է մարդուն, բայց որ ծիծաղի մասին է հիմա խոսքը։ Ծիծաղ ամբարտավանությամբ, ծիծաղ անօրենության հետևանքով եւ անօրենության համար։ Հունարեն գելլոս բառն է սա, որ նոր կտականում միայն այստեղ է գործածված։ Այսինքն ծիծաղ բացասական իմաստով։ Թե չէ անմեղ ծիծաղ կա, չէ, սրամիտ մի խոսք եւ այլն, ծիծաղ է առաջացնում։ Սխալ բան չկա դրա մեջ։ Flippant անգլերենով, որ նշանակում է թեթևամիտ, անհարգալից եւ հանդուգն ծիծաղ։ Այդպիսիների մտածումներում Աստված չկա, հաշվետվություն չկա, նրանց լեզվին ազատություն է տրված, ինչ ուզում են խոսում են, ասում են, եւ նրանք երբեք չեն մտածում գալիք մահվան մասին եւ մայից հետո հետևանքների մասին, մեղքերով բեռնավորված են, Աստված իրենց համար արժեք չունի, բայց չգիտեն, որ սարսափելի դատաստան է սպասում այդպիսիներին։ Ուրեմն Առաքյալ ասում է ձեր ծիծաղը թող սուքի դառնա, ուրախությունն էլ տրտմության։ Հիմա մենք որպես հավատացյալներ այս ասված խոսքերը ինչպես պիտի վերցնենք։ Հիմնավորապես տարբեր է մեզ համար իրավիճակը։ Պատվիրան է տրված ուրախ լինելու, այն էլ մշտապես, ամեն ժամանակ։ Լավ, առիթը պատճառը ո՞րն է։ Պատվիրված է ուրախ լինենք, բայց ինչի համար։ Եթե սկսենք շարադրել, էջեր պիտի գրվեն։
բայց կարճ ասենք, որ Հիսուս Քրիստոսի թանկագին արյունով մեր մեղքերին թողություն եւ քավություն է տրվել, որի հետևանքով մենք դարձել ենք Աստծո որդի եւ հավիտենականության ժառանգորդ ենք եւ Հիսուսով երկնքի ճանապարհը մեզ համար բացված է եւ ինչպես Տեր Հիսուս ասաց Հովանու 11:25 համար ով որ ինձ հավատա թեև մեռնի հավիտյանս հավիտենից պիտի ապրի մեր մարմինը անշնչացած մի օր կարող է գնալ գերեզման եւ բոլոր մարդկանց վերջը դա է սակայն մեր ինքնությունը, մեր անձը, մեր հոգին, մեր հիշողությունը, ամեն բաներ պիտի մնան հավիտենականության մեջ։ Եվ նաև հետևյալ ասաց, 26 համարը, եւ նրանք, ովքեր որ կենթանի են ու կհավատան, հավիտյան չեն մեռնելու, եւ այս խոսքը վերաբերում է հափշտակվողների համար, որքան մոտ է այդ հափշտակությունը։ Տեր Հիսուսի ոտնաձայները լսվում են, բոլոր մարգարեությունները իրողություն են դարձած։ Տեր Հիսուսի գալուստը շատ մոտ է, ամեն վայրկյան կարող է փողը հնչվել, մեռելները հարություն առնեն առանց ապականության, մենք էլ փոխվելով մեկ ակնթարթի մեջ Տիրոջ առջև ելնենք երկնքի մեջ։ Հիմա հասկանում ենք, գնահատում ենք, արժևորում ենք Տեր Հիսուսի կատարած գործը եւ նաեւ մեր առջև դնում ենք առաջադրանքը օրեօր ավելի Տիրոջը մոտենալու։ Սա անհրաժեշտություն է ամեն հավատացյալի համար։ Ուրեմն Տեր այնպիսի բաներ է մեզ համար արել, որ ոչ միայն պիտի ուրախանանք, այլ ուրախություն ուրախությանց, բազմակի ուրախություն։ Տեր Հիսուս իր հավատացողների համար խափանել է մահը եւ հաղթանակ է բերել գերեզմանի վրա։ Մենք հավիտենական կյանք ունենք երկնքում Քրիստոսի մեջ պահված։ Ծանր հիվանդության պես անցնում, սատանան մտքերով թող քու մեջ չռմբակոծի, քեզ չտկարացնի, նկուն թող քեզ չանի, դու հաղթական ես, Քրիստոսի մեջ այդ հաղթությունը ունես, գրված է մարմնից հեռու Աստծո ներկայության մեջ։ Ուրեմն ցնծանք եւ ուրախանանք։ Փիլիպեցիների 4:4 համարում գրված է. Ուրախ եղեք Տիրոջմով, ամեն ատեն ուրախ եղեք, ամեն պարագաների մեջ, անգամ ծանր ու ծայրահեղ պարագաների մեջ ուրախ եղեք։ Որովհետև այս աշխարհի երևույթը, այս կյանքի երևույթը շուտով պիտի չքանա եւ հավիտենականությունը պիտի հաստատվի։ Դարձյալ եմ ասում, ուրախ եղեք։ Նույն բանը Փիլիպեցիս 3-ի մեջ եւ նաեւ Թեսաղոնիկեցիներին գրած նամակի առաջին նամակ 5:16 համար։ Ամեն ժամանակ ուրախ եղեք, rejoice always, անդադար աղոթք արեք, անդադար 24 ժամ, չքնենք, ինչպես պիտի հասկանանք, ամեն հարմար պահի աղոթք անենք, և 18 համարը, ամեն բանի մեջ գոհություն տվեք, քանզի սա է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա, եթե ուրախ չլինենք, ինչպես Քրիստոսին գոհություն պիտի հայտնենք, եթե ուրախ չենք, մեզ պատում է տրտմությունը, չէ, և սատանան այդ վիճակի մեջ պիտի փորձի պահել։ Ուրախ սիրտը զարդարում է հավատացյալին, ամեն ատեն ուրախ լինեք։ Ուրախ լինելը հունարեն չայրո բառն է, որ խիստ կապակցված է related հունարեն խարիս բառին, որ նշանակում է շնորհք։ Ուրեմն ուրախությունը եւ շնորհքը իրար հետ զուգահեռ են գնում։ Աստծո փրկարար շնորհքը ունես, ուրախ չլինելու պատճառ չունես։
Մեկ ընդմիշտ մեր ականջների մեջ թող զնգա այս խոսքը, ուրախ եղեք մշտապես։ Հիշենք, Պողոս առաքյալը սատանայի հրեշտակի կողմից մի խայթոց էր ստացել։ Կորինթացիներին գրված երկրորդ նամակից է, 12-րդ գլուխը կարող եք կարդալ ամբողջությամբ։ Ասում է Տիրոջը խնդրեցի, պատկերացրեք այդ խայթոցը ինչպիսի ազդեցություններ իր կյանքի մեջ, որ հավատքի այսպիսի ռահվիրանը Տիրոջը ասում է, խնդրում եմ, աղաչում եմ, ինձանից վերցրու այդ խայթոցը։ Եվ Տիրոջ պատասխանը ինչ էր իրեն։ Իմ շնորհքը քեզ բավարար է։ My grace is sufficient for you. Բավարար է։ Այն խոսքերը, որ Պետրոս առաքյալը գրեց, հիմա քիչ հետո կկարդանք, առաջի հայացքից տարօրինակ կարող է թվալ, երբ որ այն դիտարկում ենք երկրավոր սկզբունքներով, բայց աստվածային գրությունները երկրավոր տրամաբանությանը չեն ենթարկվում։ Ինչպես կարող է մեկը ծանր իրավիճակի մեջ ուրախ լինել, հնարավոր մի բան է, չէ, տրամաբանության չի ենթարկվում սա, որտև աստվածային է։ Եկեք կարդանք Պետրոս առաքյալի գրած առաջի նամակներ 4 գլուխ 12-ից 14 համարները։ Սիրելիներ, օտար բան մի համարեք այն նեղության բորբոքումը, որ ձեզ փորձելու համար կլա, որպես թե ձեզ հետ օտար մի բան է պատահել։ Հապա ինչ եղեք։ Ուրախ եղեք։ Քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից եղած եք, չարչարվող հավատացյալների համար է գրում։ Ուրախ եղեք, որպեսզի անոր փառքի հայտնվելու ատենն էլ ցնծությամբ ուրախանաք։ Եթե Քրիստոսի անվան համար նախատվեք, երանելի եք, Մակարիոս, շատ օրհնված եք, վասնզի փառքի եւ զորության եւ Աստծո հոգին ձեր վրա հանգչած է։ Արդարև անոց կողմանը կհայոյվի անիկա, բայց ձեր կողմը կփառավորվի։ Տեսնում եք, երկրավոր սկզբունքներով սա տրամաբանական չէ, չարչարվող մեկին ասես ուրախ եղիր, ամեն ատեն ուրախ եղիր։ Եվ սա Սուրբ Հոգու պարգևած ուրախությունն է, որտև երկրավոր ուրախությունը, որ մարդիկ հաճախ ունեն, համեմատությամբ այս ուրախության հետ ակնթարթ է, անցնող ժամանակավոր է եւ պայմանական է երկրավոր ուրախությունը, որտեղ երբ որ տրտմություն է գալիս, տխրություն է գալիս, դեպքեր են պատահում, մարդիկ ուրախ չեն, սակայն Տերը ասում է ամեն ատեն ուրախ եղեք։ Երբ որ մենք Սուրբ Հոգու մեջ ենք, այլ կերպ ասած խոսքի մեջ ենք, հարատև այս ուրախությունը կվայելենք։ Ուզում ես ուրախ լինել, Աստծո խոսքին կրթնի, նրա վրա հաստատվի, այդ խոսքը սեփականացրու, այն կյանքիդ մեջ թող գործադրության դրվի։ Հիշենք, բազմաթիվ տեղերում գրված է, ուրախ եղեք, ամենատեն ուրախ եղեք, բանի համար հոգ մի արեք, Տերը մոտ է, շուտով պիտի գա։ Լեռան քարոզի մեջ Տեր Հիսուս երանիների շարքը բերեց, մասնավորաբար, եկեք կարդանք, 5-րդ գլուխ Մատթեոս ավետարանի 10-ից 12 համարները։ Երանին նրանց, որ հալածված են արդարության համար, վասնզի երկնքի թագավորությունը նրանցն է։ Երանի է ձեզ, երբ կնախատեն ձեզ եւ կհալածեն եւ սուտ տեղ ամեն կերպ գեշ խոսքեր կխոսին ձեր վրա ինձ համար։ Ցնծացեք եւ ուրախ եղեք, վասնզի ձեր վարձքը շատ է երկնքում, քանզի այս կերպով հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեներին։ Ուրեմն հարցում, ինչպես որ սկսեցինք քարոզախոսությունը, նույն հարցումը տանք։ Ուրախանանք, թե սքանք։ Պատասխանը ուրախ լինենք եւ միշտ ուրախ լինենք։ Բայց
այդ ասված խոսքերը լացեն, սուքանեն, ում համար է գրված, անապաշխար մարդկանց համար, նրանք պետքություն ունեն, որպիսի սքան իրենց մեղքերի վրա, Տիրոջ գան, Տեր Հիսուսին իրենց կյանքերի մեջ ընդունեն, որպիսի իրենց մեղքերը ներվեն և նրանք էլ հավիտենական կյանքի արժանանան։ Ուրախ լինենք, սա պատվիրան է տված մեզ և ամեն ատեն ուրախ լինենք։ Հովհաննես առաքյալը մի գրություն ունի, որ այդ ուրախության կատարելությունն է ներկայացնում մեզ։ Եկեք կարդանք և դրանով այսօրվա մեր նյութը պիտի ավարտենք։ Հովհաննու առաջի ընդհանրական թուղթն է, առաջի գլուխ, առաջի 4 համարները։ Կենաց բանի վրայով։ Որն է այդ կենաց բանը։ Քրիստոս է կյանքը, որ սկզբից էր, որի համար լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, ու մենք նայեցինք և մեր ձեռքերը շոշափեցին։ Երանի ձեզ առաքյալներ, որ Քրիստոսի հետ երկրավոր կյանքի մեջ 3.5 տարի Աստված մարմնով հայտնված իրենց հետ։ Եվ կյանքը հայտնվեց, և տեսանք ու կվկայենք, և ձեզ կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորքով էր և մեզ հայտնվեց։ Այն, որ տեսանք և լսեցինք, ձեզ կպատմենք, որպիսի դուք էլ մեզ հետ հաղորդակից լինեք, մեր հաղորդակցությունը հոր հետ է և իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Այս բաները կգրենք ձեզ, որպիսի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Քրիստոս կյանքիդ մեջ է, դու պատճառ չունես ուրախ չլինելու։ Տեր օրհնի իր խոսքը և ձեզանից ամեն մեկին ամեն։